Ոչինչ չթափելու սկզբունքով հայր և որդի Գևորգյանները տարիներ առաջ որոշեցին չրագործությամբ զբաղվել։ Գաղափարը ծնվեց այն ժամանակ, երբ տեսան, թե ինչպես են համագյուղացիները տարվա չվաճառված խնձորը թափում աղբանոցում։ Վերամշակման համար ոչ միայն աղցքից, այլև արմավիրից են միրգ ու բանջարեղ են մթերում, պահանջված է նույնիսկ ոչ ապրանքային տեսք ունեցող մրգիչիրը, ասում են Գևորգյանները։ Պարզվում է նույնիսկ մանդարինի ու նարնջի չորացրած կեղևը պահանջարկ ունի։ Մենակ մանդարինն է, չէ, ցիտրուսը ընդհանրապես, սրանից արտադրվում է ցեդրա։ Սա ցեդրա է, սա որ մանրացվում է արդեն, օգտագործում են թեերի մեջ։ Ունեցել են պատվիրատու, որը միայն մեծականակ կերասի ու բալի կորիզ է պատվիրել, ասում է Տիգրանը։ Անցած տարի մինչև անգամ 200 տոննա ծիրանի չիր են պատվիրել, եղած ռեսուրսներով նման պատվերն անհնար էր կատարել։ Չորանոցը սարքավորումներով վերազինելու համար դիմեցին Էկոնոմիկայի նախարարություն, գյուղատնտեսական ռեսուրսների կառավարման մրցունակության երկրորդ ծրագրով դրամաշնոր շահեցին, պայմանով, որ նույնքան էլ իրենք են ներդնելու։ Սա մեր գազով չորանոցներն են, մեկ հատ ունեինք անցած տարի ու այդ իրականում մեծ խնդիր էր չորանոցները, եւ երկու ձեռք բերեցինք ու այս տարի արդեն մենք մոտ 30-ից 50 տոննա կկարողանանք տալ։ 17 միլիոն պետությունից նույնքան էլ իրենց գրպանից ներդնելով գնեցին ոչ միայն չորանոցներ, այլև վակուումային, փաթեթավորման ու շոկոլադապատող սարքեր։ Այս տարի կարտադրեն նաև ջնարակապատ չրեր, բարեհաջող փորձարկել են լոլիկի չիրը բուսական յուղում տարբերակը։ Գյուղատնտեսական ռեսուրսների կառավարման մրցունակության երկրորդ ծրագիրը մոտենում է ավարտին, և կաթի, մսի, բանջարեղենի վերամշակմամբ զբաղվող 48 ընկերության արդեն տրամադրվել է 8-ից մինչև 50,000 դոլար դրամաշնոր, պայմանով, եթե նույնքան էլ արտադրողը ներդնի։ 2021 թվականի ընթացքում մեր շահառուներին տրամադրվել է շուրջ 700 միլիոն դրամ դրամաշնորհային գումար, իսկ մինչև ծրագրի ավարտ 2022 թվականի ապրիլ կտրամադրվի երևս 50 միլիոն դրամ։ Եվս 225 միլիոն տրամադրվել էր 2020-ին, ծրագիրը մեկնարկել էր դեռևս 2015-ից, ու արդեն 51 ընկերության 1 միլիարդ 51 միլիոն դրամաշնոր է տրամադրվել։ Ընդհանուր մոտավորապես 2 միլիարդ դրամի դրամաշնորհային գումար է ծախսվելու ավելի ճիշտ մինչև ծրագրի ավարտը։ Ծրագրի ղեկավարը բացառում է գումարների փոշիացումը, ամեն ինչ արվել է փոխանցումով, բացի այդ, մինչև վերամշակողը չէր ներկայացնում անհրաժեշտ սարքավորումն ու իր մասնաբաժինը, գումարը չէին տրամադրում։ Վահե Կոստանդյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։